Հայաստանի ազգային ժողովի նախկին խոսնակարա Բաբլոյանին մեղադրանք առաջադրվեց։ Այս մասին լրագրողներին հայտնեց ինքը Բաբլոյանը հատուկ քնչական ծառայության շենքից դուրս գալիս։ Ես ասել եմ, որ մեղադրանքն անօրինական է, որ ամեն ինչ արել եմ սահմանադրության և օրենքի շրջանակում։ Որևէ նախնական պայմանավորվածություն չի եղել, ամեն ինչ կատարվել է ազգային ժողովի սովորական գործունեության շրջանակում, ասաց Բաբլոյանը։ Ազգային ժողովի նախկին խոսնակի փաստաբան Արամ Վարդևանյանն իր հերթին հայտնեց, որ Արա Բաբլոյանին մեղադրանքն առաջադրվել է երկու հոդվածներով՝ 300-րդ հոդվածով իշխանության յուրացումը և 314-րդ հոդվածով պաշտոնեական կեղծիքը։ Որում, ինչպես նշեց Պաշտպանը, 300-րդ հոդվածը Հայաստանի պատմության մեջ ըստ էության երբևէ չի կիրառվել։ Նա ընդգծեց, որ երկու մասով էր մեղադրանքը չեն ընդունում, համարելով, որ այն անհիմն է։ Իրավական տեսանկյունից մի շարք խնդիրներ է առաջացնում, քանի որ անկյունաքարն իրավական մեկնաբանությունն է, իսկ դա Վարդևանյանի խոսքով մասնագիտական հարց է։ Դուք տեղյակ եք, որ ազգային ժողովի նախագահի պաշտոնը քաղաքական պաշտոն է։ Այստեղ հաշվի չի առնվել նաև Արա Բաբլոյանի գործառութային անձեռն մխելիությունը որպես падգամավորի, ասաց փաստաբանը։ Արա Բաբլոյանը որպես կասկածյալ էր անցնում հատուկ քնչական ծառայությունում Հայաստանի քրեականորեն գրքի 300-րդ հոդվածի առաջին մասով։ Հինգշաբթի նա հրավիրվել էր հատուկ քնչական ծառայություն հարցաքննության, որից հետո ասել էր, որ չի կատարել որևէ խախտում, բացի այն մեկից, որի մասին ավելի վաղ խոստովանել է։